Միշտ վիդեոս սկսվի, ես ձեզ խորհուրդ եմ տալիս Vanvin Online Bookmaker-ական ընկերությունը։ Սա ամենաարդար Bookmaker-ական ընկերությունն է ամբողջ աշխարհի մասշտաբով։ Ինչպես հիշում եք, 200 օր առաջ ես դրել էի, որ Ֆրանսիա կախտի Խորվաթիային 10,000 ռուբլի, եւ ես հենց հիմա իմ հաշվին ունեմ 21,000 ռուբլի։ Ձեզ ժողովուրդ ջան, եթե ցանկանում եք դնել խաղադրույք, դրեք անպայման Vanvin Online Bookmaker-ական ընկերությունում։ Հղումը կլինի նկարագրությունների բաժնում։ Չէ, ես գործնել գործի։ Ես պրանկերի գործն էլ գործի։ Առավոտ 9:40, արևն է գխիտ է տալիս 6:40։ Պրանկ ես անում, որ մարդ ծիծաղի, գալիս հարամ են անում, Բաթեմի նկարի։ Ախր կատակ եմ անում, խեք տակ անում։ Մեկն էլ թե բայց մի նկարի, կտամ դատարան։ Գիտեի կատակ անում, այն էլ մի քանի օր առաջ կանչին դատարան։ Ասին մի անգամ էլ պրանկի փորձանես, 4 պատի մեջ արդեն թիթեր կնկարես։ Բայց դե գիտեք հեշտ է պրանկ նկարել, առավոտից իրիգուն կադրեր ենք անում, 2 դուբլ հազիվ ենք անում, 2-ից հետո էլ կես մարդ ենք դառնում։ Չէ, ես գործնել գործի։